Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Համայն վրաց պատրիարք կաթողիկոս Իլյա II-ը մահացավ եւ հաշվի առնելով Վրաստանի հետ հարաբերությունների կարևորությունը, ինչպես նաեւ ձեր անձնական հարաբերությունների որակը վրացի գործընկերոջ հետ, չեք կարծում, որ համայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը պետք է ներկա գտնվի մարտի 22-ին Թբիլիսիում կայանալիք հուղարկավորությանը։ Շնորհակալություն։ Ես կարող եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունը հուղարկավորությանը կմասնակցի ամենաբարձր մակարդակով եւ այսինքն ցավոք ես պատրաստվում եմ զանգահարել Վրաստանի վարչապետին, ցավակցել անձամբ եւ մենք ձևաչափը քննարկում ենք, թե ինչ մասնակցություն ունենանք, այլ ձևաչափերի մասին չեմ կարող ասել ոչինչ։ Որպես հայոց պատրիարք Ես Կտրիչ Ներսիսյանին չեմ ճանաչում որպես կաթողիկոս։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, խոսեցիք սահմանադրական փոփոխություններից։ Այստեղ կար տեսակետ, որը հնչեցրել էր Դանիել Իոաննիսյանը, որ առաջարկվելու է հայ առաքելական եկեղեցու բացառիկ դերի հիշատակումը սահմանադրությունից դուրս գալ։ Դուք ինչպիսի անձնական դիրքորոշում ունեք այս հարցի վերաբերյալ, այդ առաջարկությունը հնարավոր է քննարկվի, չքննարկվի, ինչպիսին է ձեր անձնական դիրքորոշումը։ Եւ նաեւ երկրորդ հարցը, ասել էիք, որ 90-ականներին մեր հայրենակիցները փախել են Հայաստանից, բայց որ գան Հայաստան, այս ընտրություններին ընտրելու են քաղաքացիական պայմանագրին։ Բայց վերջին օրերին մենք տեսնում ենք, որ իրավապահ համակարգը հայտարարում է, որ մարդկանց ստիպում են գան Հայաստան, մասնակցեն ընտրություններին։ Ինչ եք այդքան մտահոգված հնարավոր վերադարձով մեր հայրենակիցների, եթե կարծում եք, որ իրենք գալու են եւ ընտրելու են քաղաքացիական պայմանագրին, ինչ եք անելու այդ հայրենակիցների հետ, ինչպես է գործելու իրավապահ համակարգը, թույլ չի տալու, որ վերադառնան, կալանավորելու են, ինչպես է առհասարակ խոչընդոտվելու նրանց հնարավոր մուտքը մեր երկիր։ Շնորհակալ եմ։ Ես ասել եմ փախել են։ Ես տենց բան եմ ասել, ասել եմ փախել են։ Ես տենց բան եմ ասել, համեն դեպս այս պահին չեմ հիշում, ծանոթ չի հնչում ինձ այդ նախադասությունը։ Ինչ տեսեք, իրավապահ համակարգը ցանկացած ահազանգ, երբ որ ասում է, որ մարդուն փող են տալիս, երբ որ ինքը գա ընտրություն կամ անվճար ծառայություն են մատուցում, տոմս են առնում, իրավապահ համակարգը պարտավոր է արձագանքել։ Պարտավոր է։ Չի կարող չարձագանքել։ Ինչ վերաբերում է իմ ասածին, ես մնում եմ իմ ասածին։ Որովհետև ես, գիտեք, Երևանի եւ Հանրապետության փողոցներում քայլում եմ, այդ թվում ուղիղ եթերում, եւ ես դեռ ռուսաստանաբնակ ոչ մի հայրենակցի չեմ հանդիպել, ես չեմ հանդիպել, որը բանը, որը համակրանք չի արտահայտել բանի մեր կառավարության եւ քաղաքականության նկատմամբ։ Բա լսեք, նրանք գալու են ում Դոն Պիպոյի օգտին են քվեարկելու, թե Կակայինի Միհրանի օգտին են քվեարկելու։ Այսինքն ես ոնց կարամ այլ կերպ մտածել մեր ժողովրդի մասին։ Ոնց կարամ այլ կերպ մտածել։ Ասենք գալու են Դոն Պիպոյի, Կոկայինի Միհրանի, Նեմեց Ռուբոյի օգտին քվեարկել։ Ասենք ես կարամ մեր ժողովրդի մասին տենց բան մտածել։ Ես կարամ մեր ժողովրդի մասին տենց բան մտածել։ Չեմ կարա ես մեր ժողովրդի մասին տենց բան մտածել։ Եվ ես համոզված եմ, որ ես ճանաչում եմ մեր ժողովրդին։ Որ պահին պարզվի ես չեմ ճանաչում մեր ժողովրդին, ես այդ պահից կդադարեմ լինել Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Այս կամ որևէ այլ պատճառով։ Հայաստանյաց մենք աշխատում ենք սահմանադրության նախագծի վրա, ես այսօր էլ եմ անցել սահմանադրության նախագծով եւ այնտեղ շատ հստակ հիշատակվում է Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցի։